5 միլիոն դոլար ներդրում հանրապետության 5 քաղաքում մանկապարտեզի կառուցման համար։ Տաշիր բարեգործական հիմնադրամի հերթական ազգանպաստ ծրագիրն է։ Վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը կրող մանկապարտեզի բացման արարողությունն է։ Առաջին շարքերում նորակառույցի սաներն են։ Հանուն նրանց լավ ապագայի ազգային բարերար Սամվել Կարապետյանի տրամադրած միջոցներով մեկնարկեց մանկապարտեզների կառուցման լայնածավալ ծրագիրը։ Առաջինը Տաշիրում էր։ Այն մանկապարտեզի տեղում, որը վթարայնության ամենաբարձր աստիճանը ստանալուց հետո դադարել էր գործել, նախադպրոցական կրթությունից զրկելով շուրջ 200 փոքրիկի։ Կրթության ոլորտի նկատմամբ մշտապես հետևողական եւ ուշադիր ազգային ժողովի նախկին պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ բարերար Սամվել Կարապետյանին ֆինանսավորմամբ լուծվեց այս խնդիրը։ Օր օրի վեր բարձրացող շինությունը երեխաներին երկար սպասեցնել չտվեց։ Կարապետյանների համար օրն անմոռանալի է։ Նրանք կյանքի են կոչել ընտանիքի մոր, մանկավարժի եւ բարերարներին հայրենասիրության բարձր արժեքներով դաստիարակած Ամալիա Կարապետյանի մեծ ցանկությունը։ Համոզված են, կրթության ոլորտի զարգացումը պետք է սկսել հենց նախակրթարաններից։ Մեր պարտքը պետք է համարենք եւ այս ուղղությամբ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Իհարկե, այստեղի արդյունքները վաղը մյուս օրն ենք զգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ։ Ազգանվեր հերթական գործի հաջող ավարտն ու մանկապարտեզի գործունեության սկիզբն օրհնելու էր եկել Գուգարաց թեմի հոգևոր առաջնորդը։ Երախտապարտ ենք ձեզ, Կարապետյաններ, որովհետև միայն Տաշիրը չէ, որ փոքր հայրենիք եք ձեզ համարում, այլ մեծ հայրենիքի համար եք դուք պայքարում ու աշխատում, որպեսզի մեծ հայրենիքի հիմքերը ավելի ամուր լինեն։ Ընտանիքի հայրը, այսօր արդեն երջանկահիշատակ Սարգիս Կարապետյանը, եկել էր շնորհակալություն հայտնելու, որ որդիներն ու թոռները, մեծանալով մանկավարժների ընտանիքում, լսել են բարի խորհուրդներն ու այսօր հպարտության պարարտ հող եւ վարար աղբյուր են։ Թող շենացնեն մեր հայրենիքը, ինչքան որ հնարավորություն ունեն։ Իհարկե նրանք դաստիարակվել են մանկավարժների ընտանիքում, նրանք լսել են մեր բարի խորհուրդները, խրատները, մեր դաստիարակությունը։ Ես իմ կողմից շնորհակալություն եմ հայտնում իմ որդիներին, թոռներին, որ նույն ճանապարհով են ընթանում, նույն գիծն են բռնել, ինչ որ իրենց հայրերը։ Մանկապարտեզի առաջին սանը աղ ու հացը ձեռքին շտապում է բարերարներին դիմավորել։ Այստեղ ամեն ինչ ապահովված է փոքրիկների համար։ Եթե մի անգամ սարքում ես, պետք է մարդավարի սարքես։ Անգամ այդ աուրան, եթե դուք նկատում եք ներսի, այդ գույնային գաման, ինքը տարբեր գույներ է, բայց գույների ներդաշնակություն ինքը ունի։ Այնպես չի, տարանջատված գույներ են, իրանք համալիրը։ Եւ այդ համալիրը դու պետք է ստանաս, այլապես կունենաս գույներ եւ խայտաբղետ մի հատ մթնոլորտ այդտեղ։ Եւ այնպեսի գույներ, որ երեխայի երևակայությունը վառ մանուկ հասակից վառ ձևավորվի։ Փոքրիկներն անցան իրենց օրակարգին, երգեցին, պարեցին ու գնացին վայելելու իրենց նոր տունը։